Hi, my Ողջույն, name ես is Yuval Yuval Noy Harari. Հարարին եմ։ I want to tell you a bit Ուզում եմ պատմել իմ նոր գրքի մասին, Nexus, որը կոչվում է Nexus, տեղեկատվական ցանցերի հակիրճ պատմությունը քարի դարից մինչև արհեստական բանականություն։ Գրքի առանցքում մեկ հարց է։ Մենք մեր տեսակն անվանում ենք Homo sapiens, բանական մարդ։ Homo sapiens, the wise human. Բայց եթե մարդիկ այդքան բանական են, ինչու ենք մենք անում ինքնավոչնչացնող այդքան շատ քայլեր։ Nexus-ը փաստարկում է, որ խնդիրը ոչ թե մեր էության, այլ տեղեկության մեջ է։ Մարդկությունը ուժեղացել է գործակցության ընդարձակ ցանցեր կառուցելու շնորհիվ։ Ցավոք այդ ցանցերը կառուցելու եւ պահպանելու ամենահեշտ միջոցը հորինվածքներ, երևակայություններ եւ զանգվածային պատրանքներ տարածելն է։ Ահա թե ինչպես ենք հասել նացիզմին եւ ստալինիզմին։ Այսօր ամեն ինչ շատ ավելի վտանգավոր է հաշվի առնելով տեղեկատվական նոր տեխնոլոգիայի արհեստական բանականության զարգացումը։ 21-րդ դարում արհեստական բանականությունը կարող է ձևավորել պատրանքների ցանցային այնպիսի հզոր կապեր, որ ապագա սերունդները չեն էլ փորձի կասկածի տակ դնել կամ բացահայտել դրանց սխալներն ու հորինվածքները։ Ինչպես սա կազդի մարդկանց հասարակությունների վրա։ Ինչպես են ժողովրդավարական կառավարությունները կայացնելու ֆինանսական որոշումներ, եթե փողի իմաստը կախված լինի մարդուն անհասկանալի ալգորիթմներից։ Ինչպես են ընթանալու հանրային քննարկումները, եթե մենք չենք իմանալու, խոսում ենք մարդու, թե իրեն մարդու տեղ դրած chatbot-ի հետ։ Հույս ունեմ, որ ընկնվելով այս խնդիրների մեջ, կվայելեք Nexus-ի յուրաքանչյուր edge-ը։